Հարև ձեզ, սիրելի հայրենագիցներ, այսօր պիտի խոսենք տարածաշրջանի մեջտեղի ունեցած վերջին անցուդարձերու մասին։ Տարածաշրջանը սելով մենք կհասկանանք միջին արևելքը, որու անբաժանելի, առանցքային և հիմնական, առաջադար մաս կգազմի արևմտյան Հայաստանը։ Ուրեմն, նախ ասեմ, որ միջին արևելք փարը մեզ համար հարազատ փար մեջ է, եզրույթ մեջ է, այդի նորություն է, այդպես որոշվեցավ, մենք ալ պիտի օգտագործենք միջին արևելք փարը, եզրույթը, քանի որ պայմանավորված է այդպես, բայց պետք է լավ իմանանք, միջին արևելքը սելով կնշանակե մարդկության, քաղաքագրթության օրրանի տարածաշրջան, որու մեջ գաբրին բնիկ ժողովուրդները, և այդ բնիկ ժողովուրդներու շարքին, եթե չսեմ, գլխին հայ ժողովուրդն է, ուրեմն այնինչ, որ դեղի գունենա մարդկության, քաղաքագրթության օրանի մեջ, անմիջապես կապ ունի հայ ժողովուրդին ներգայի, անցյալի և ապագային հետ։ Այդուր համար է, որ գանդրադառնանք միշտ տարածաշրջանի անցուդարձերուն։ Մարդկային քաղաքագրթությունը հարազատներ մեկ մարդկային քաղաքագրթությունը, քաղաքագրթությունը մեկ է, մարդկային քաղաքագրթություն, մնացածը մշակույթներ են, ադալ պետք է ճշտենք, քանի որ այսպես տարածվեցավ վերջին տասնամյակներուն, որ քաղաքագրթություններ կա, արևմտյան քաղաքագրթություն, արևելյան, չգիտեմ ինչ, այդպես բան չկա, կա մեկ քաղաքագրթություն, մարդկային քաղաքագրթություն, որը օրանը մեր տարածաշրջանն է, այսինքն այսպես պայմանավորված միջին արևելքն է։ Ադոր համար է, որ միջին արևելքը միշտ գտնված է դակնաբներու մեջ, խաղաղությունը բացակա, գայունությունը բացակա և դարձած է միջազգային ուժերու փախման դաշտ։ Ուրեմն, միջին արևելքը, նախ միջին արևելքի մասին հատկապես ասելու դեղ եկեք այս մեկ միտքն ալ միասին գիսվինք։ Մարդն ու երկրաքունդը իրար նման են, թե ոչ չեր գրնար մարդը կյանք ունենալ այս երկրաքունդի վրա։ Շատ գրջատված պիտի ասեմ, պիտի անդրադառնամ այս գետին, ինչպես մարդը ունի իր ներուժը ստանալու, դիեզերական ներուժը ստանալու գետրոններ իր մարմնի վրա, իր ֆիզիկական էյագի վրա, որ չակրաներ կգոչվին։ Նույնպես էլ երկրաքունդը ունի այդ կետրոնները, որմով ինքը կհաղորդակցի դիեզերական ուժերու հետ։ Միջին արևելքը այդ կետրոններու, ես կրնամ ասել, կարևորագույնն է։ Ադոր համար, ով գդիրե միջին արևելքին, գդիրե աշխարին, 7-րդ և ամենակարևոր այդ կետրոնները մեկն է, որ պետք է ըլլա տարածաշրջանի, այդպես կոչված միջին արևելքի ժողովուրդներուն պատկանող տարածաշրջանը, ամեն մեկ տարածաշրջան ունի իր առաքելությունը այս աշխարի վրա, հարցը միայն քառակուսի կիլոմետրի հարց չէ, հարցը առաքելության ալ հարց է, բայց որպես է այդ առաքելությունը կատարվի, այդ տարածաշրջանի, այդ տարածքի, տվյալ տարածքի ժողովուրդը պիտի ապրի այդ տարածքի վրա։ Ադոր համար ալ էր հայերու դեղահանումը արևմտյան Հայաստանի տարածքեն, որը միջին արևելքի, այսինքն այդ 7 կետրոնները մեկու կարևորագույնին մաս կգազմի։ Այստեղ նաև գարժե անդրադառնալ այն իրողության, որ այն ծրագիրը, որ աշխարը միապևեր ինչ-որ իշխանության դակ պետք է բերվի, այն ծրագիրը այն օրվն է, որը սկսավ, արդեն սկսավ միջին արևելքի վրա մրցակցությունը, միջին արևելքի վրա իշխելու мрцакցությունը։ Եվ այդ պատճառով նաև պետք է անդրադառնանք մենք հայերը, ինքերնից լավ իմանանք մեր պատմությունը, լավ հասկանանք, ինչու եղավ Կովկասյան Հայաստան և Արևմտյան Հայաստան։ Քանի որ Կովկասի բաժինը չէր հետաքրքրել այդ ուժերուն,
կհետաքրքրեր այն բաժինը, որ միջին արևելքի մարդկության օրանի մաս կգազմեր։ Ադոր համարը սկսավ այդ բաժանմունքը առնվազն 1000 տարի առաջ։ Եվ 1907-ին բադահական չէր, որ որոշում գայացվեցավ զիջիլ արևմտյան Հայաստանեն և փավարարվիլ Կովկասյան ծրագրով։ Սա հայկական գուսակցություններեն մեկու Վիեննայի մեջ գումարված իրենց 6-րդ համագումարի ընթացքին դեղի ունեցավ, որութեմ կանգնեցավ զորավար Անդրանիկը։ Այդ օրերու Կասեմ Սուլեյմանին, որը սպանվեցավ մի քանի օր առաջ, այն զորավարը, որ գբայքարեր Բաքուեն մինչև Բուլգարիա, այդ տարածաշրջանի քնիկներու ազատագրման նպատակին համար, և ոչ թե միայն հայության, իհարկե հայկական գազմով, հայկական մղումներով, բայց ինքը այդ մարդկությունը փրկելու արդակին աստեցութեն է, արդակին իշխանութեն է, փրկելու պայքար կմղեր։ Ուրեմն, նպատակը մեկ խոսքով արևմտյան Հայաստանը կամ հայկական լեռնաշխարի միջին արևելյան բաժինը պետք էր բացակայվեր այս տարածաշրջանի քաղաքական, ռազմավարական, մշակութային, քաղաքագրթական բոլոր գործընթացներուն մեջ են, պետք էր բացակայվեր։ Եթե չարտ պետք էր, չարտ տեղի ունեցավ։ Ահա այսպես էլ քիչ մի ավելի ճիշտ կհասկանանք, թե ինչու չարտ, ինչու ցեղասպանություն, ինչու վերացնել պետք էր հայությունը և մանավանդ միջին արևելքի մաս կազմող տարածքի վրա ապրող հայությունը։ Ուրեմն նպատակը, հարազատներ, միջին արևելքը պահպանել, անկայունության և խաղաղությունը բացակա պետք է մնար այս տարածաշրջանին մեջ։ Արևմտյան Հայաստանը ստացավ իր իրավունքները առաջին համաշխարհային պատերազմի ավարտին, և ինչպես բոլորս գիտենք, որ 19 հունվար 1920-ին միջազգային ճանաչում ունեցավ Հայաստան պետությունը, այստեղ չգա արևելյան արևմտյան։ Սա ինչ-որ պայմանավորված էր և իրողությունը այդպես բարդացրեց, բայց նույնիսկ ստորագրող պետությունները ոմանց հետին նպատակները լրիվ տարբեր էին, ադոր համար թույլ տվին Աթաթուրքի մեծ գործակալիմը, որ ինքը հանցագործ մարդ մներ, արդակին ուժերու կողմեն երաշխավորված, ինչպես այսօր Սուրիո մեջ գործող տերորիստները, ահապեգիչները և միջնադարյան մտածողություն գրող այդ կազանները հովանավորված են նույն այդ ուժերու կողմը, առավել Թուրքիո կողմը, քան որ Թուրքիա մենք չենք նկատել որպես ինչ-որ բնական պետություն, այլ որպես առաքելություն։ Թուրքիա 1923-ին ստեղծվեցավ արհեստականորեն հայության, հայ ժողովրդի իրավունքները ոտնագոխելով մեկ պատճառի համար, քանի որ այդ արհեստական պետության հանձնված էր առաքելություն։ Առաքելությունը շատ հստակ է՝ միջին արևելքը պահպանել ոչ խաղաղության և անկայունության վիճակի մեջ, մինչև պահը հասունանա այս վերջին տասնամյակը, այսինքն նկատի ունիմ, և այդ հնչեցված ստեղծագործ անկայունությունը, քաոսը պետք էր, որ դիրեր այդ միջին արևելք կոչված տարածաշրջանի մեջ, որպեսի քաղաքագիրտ ուժերը կային իրենց նավադորմերով և մարդկությունը փրկեին, իբրև թե այդ իրենց ստեղծած հետամնաց ահապեգիչներեն իրականության մեջ գործնականորեն շոշափելի իմաստով այդ միջին արևելքը մարդկային քաղաքագրթության օրանը վերջնականապես բռնի ուժով իրենց իշխանության տակ բերելու ծրագիր մներ։ Թուրքիա ստեղծվեցավ այդ ծրագիրը իրականացնելու համար, և այդ ծրագիրը իրականանալու համար մենք ենք դուժողները, արևմտյան Հայաստանի հայությունս, մենք զրկված ենք մեր երկրեն, մեր հողեն։ Բոլորը այսօր կխոսին ցեղասպանության մասին, այո, ահռելի մեծ ոճիր է
մարդկության դեմ գադարված ոճերը եւ սա հաստատված է միջազգային բոլոր տեքստերու մեջ եւ որոշումներու մեջ բայց այնտեղ կա մեր հողը մենք պիտի վերադառնանք այդ հողի վրա որպեսզի գադարենք մեր առաքելությունը որպես մարդ որպես ժողովուրդ որպես ազգ որպես միջազգային ընտանիքի անդամ հիմա Թուրքիա գադարեց իր թերագադարումը եւ ցախողեցավ ինչպես բոլորիս հայտնի է այսօր Սուրյո բադերազմի նպատակներն ոչ մեկը չէ իրականացված այդ քարոքանդ նյութական վնասները եւ ինչ որ մարդկային այո կարեւոր ցավոք սրդի վնասներ դեղի ունեցան անոնք բոլորը վերականգնելի են ես սկսեմ ցախողեցավ ծրագրի իմաստով ցախողեցավ ուրեմն այն ինչ որ սարկված էր առաքելություն մգադարելու համար ինքը իր առաքելությունը գործընծուց հիմա իր պատճառով իր ցախողության պատճառով թե ինչ որ ռուսաստանի միջամտության բարսկաստանի միջամտության պատճառով գապ չունի կարևորը այդ կորձիկը այդ կորձակալը այդ արդակին թելատրանք կատարողը ցախողեցավ իր առաքելության մեջ Սա մեծ նշանակություն ունի Թուրքիո համար։ Թուրքիա այսօր եթե ինքզինքին նոր առաքելությունը չի գարկատրի, չստանա, չվերցնի եւ Թուրքեն հանձնարարող պիտի լայթ առաքելության իր կոյադեվումը հարցականի տակ մտրվի։ Սա շատ հստակ է Թուրքիո համար, բայց հայության համար ոչ մի գոմ ասոր մասին չի խոսիր։ Թուրքիան այսօր գերտա իր կոյադևման պայքարի ճանապարով։ Ինչու Սուրյո հյուսիսը գմտնե։ Ինչու միջև Լիբիա գուղարկե իր զորքերը։ Հիմա Սուրյո հյուսիսը հասկացանք, պատճառապանությունը ան է, որ սահմանամերձը տարածք է, այնտեղ կան ինչ որ քուրդերը, ինչ որ պատճառապանությունը ան է, որ գվտանկեն Թուրքիո ներքին խաղաղությունը կամ անվտանգությունը Լիբիա ինչ սահման ունի Թուրքիո հետ այնտեղ ինչ կա որ ինքը զորք պիտի ուղարկե սա բոլորը թեպի արչև փախչելու փորձեր են քան որ ինքը շատ լավ գիտե որ այս ամբողջ փոհուտոհի արդյունքով Սուրյո պատերազմը երբ որ իր վերջնական դեսքը ստանա հաղթանակ Կրանցվելով Սուրյո եւ այդ ճագադի ուժերուն Թուրքիա ոչ թե միայն պիտի քաշվի իր սահմաններեն ներս Թուրքիա ուժերը կամ ուղագի իր զինյալ ուժերը կամ իր գոմեհովանավորված այդ ահապեգիչներու ուժերը ոչ թե միայն ներգա սահմաններուն պիտի հետ քաշվի այլ ավելի ներս պիտի երթա ինքը ալ կարողություն պիտի չունենա ինքը այդ առաքելությունը գործընծուցած ինչ որ ինքնություն մնե, որ այլևս առաքելություն գադարելու կարողություն չունի եւ չէ պատրաստված այլ դեսագի ժամանակին համապատասխան առաքելություններ գադարելու։ Ուրեմն իր կոյությունը պիտի հարցականի տակ դրվի բոլորի կողմին։ Այսօր արդեն այնինչ որ իրենք մեջտեղ եկան 0 խնդիրներու քաղաքականության կամ ռազմավարության ջամպա ինչ որ ոդկի ելան այսօր 0 ապահովություն է իրենց համար 0 հարաբերություններ եվրոպայի հետ միացյալ նահանգներու հետ տարածաշրջանի ժողովուրդներուն հետ այսօր հազիվ ինքը գծկտի Թուրքիան Ռուսաստանի հետ ինչ որ նոր առաքելություն մվերցնի Ռուսաստանեն որովհետև իր կոյադևումը ապահովվի ադալ չենք գիտեր ինչքանով գրնան Ռուսաստան եւ Թուրքիա երկու դարբեր ծրագրեր են ասենք երկու դարբեր գակ հերակույն շահեր մեկը ինչին կհագասի ինչպես պիտի գրնան երկու կմիասին չեմ գիտեր ինձ կտվի որ ժամանակավոր ինչ որ վիճակ մնե ամեն մարդ իր քաղաքականությունը գվարե այստեղ եւ մեկ բանալ իմանանք հարազատներ ամեն մեկ երգիր իր երգիրն է ոչ ոք
հայու համար պիտի ինչ որ բան ունի, ամեն մարդ պիտի ունի այն ինչ որ իր երկրի քերակույն շահերը գենթատրեն, այն ինչ որ մենք չենք ուներ, մենք ինչ որ հայ ազգի քերակույն շահերը գենթատրե չենք ուներ, մեզ բզիկ-բզիկ դարձուցած են եւ ամեն մեկ բզիկի մաս ինքն իր շահերու յետևենք երթա, սա ուրիշ նյութ է, հետո կխոսենք։ Մենք լուրջ խնդիրներ ունենք այսօրվա Թուրքիո հետ, եւ այսօրվա Թուրքիան սայալ շատ մեծ կարևոր գետմն է։ Էրդողան չի նշանակեր, Էրդողանի գուսակցություն չի նշանակեր, որ եթե ընդրություններ դեղի ունենան, դեղը Չավուշօղլուն կա կամ Դավուդօղլուն կա, ինչ որ բան պիտի փոխվի։ Հարազատներ, տասնյակ անգամներ ասած ենք, նորեն կգրկնեմ, որքան ադեմ, որ այդտեղ իրենց պետական կառույցներու բադերուն վրա գա Ատաթուրքի նգարը, ուրեմն սիստեմը նույնն է, ռեժիմը նույնն է, Ատաթուրքի նգարը կներկայացնե այն ծրագիրը, որու համար ստեղծվեցավ ներկա արհեստական Թուրքիան։ Որքան ադեմ, որ այդ նգարը գա, ուրեմն այդ նգարն է, այդ նգարի խորուրդն է իշխողը Թուրքիո։ Անցան զինվորական ռեժիմներ, քաղաքական, աչակոմյան, ցախագոմյան, գրոնական, չգիտեմ ինչ, դասը տեսակ տարբեր ռեժիմներ եկան Թուրքիո իշխանության գլխուն, ոչ ոք չի համարձակեցավ այդ նգարը հանել։ Ատաթուրքի նգարը չի նշանակեր Թուրքիո հիմնադիրի նգար, այլ Թուրքիո արաքելության խորուրդ կնշանակի Ատաթուրքի նկարը։ Ատաթուրքը վերջ-վերջով կորձակալ էր Անգլիո քաղաքնի սպասարկության։ Ես այսօր չեմ ասել, որ Անգլիան է ամիջական կամ վերջնական իշխողը Թուրքիո, չէ, կան ավելի խորը ուժեր, բայց հասա պետք է որ մեզի համար հստակ լինի։ Ուրեմն այսօր Թուրքիա այդ իր դակնաբի մեջ, դարազաշրջայի մեջ, երբ որ դեղի գունենա Քասեմ Սուլեյմանի նման անձնավորության սպանությունը, որը գրնա համաշխարային պատերազմ ծակեցնել, եւ մինչեւ այսօր, այսօր 14 հունվար 2020, մինչեւ այսօր թեր այդ վտանգը չէ վերացված, եւ ընդհակառակը երեք գիշերվա լուրերը ավելի կհաստատեն այն իրողություն, որ տարածաշրջանի ժողովուրդները վերջնական որոշում կայացուցած են, որ պիտի այսպես հայտարարված ամերիկյան ուժերը պետք է թուրս հանեն տարածաշրջանին։ Հիմա սա այդպես հայտարարություն չէ, ամերիկան այսօր քերհզոր պետություն է։ Հիմա ամերիկան ով իշխի ամերիկայի որոշումի վրա, ով որոշում կայացնի ամերիկայի մեջ, սա էլ կարևոր է։ Մենք այսօր պիտի խոսենք շատ պրագմատիկ ձևով, կորզնական ձևով։ Մենք ամերիկայի թեմ չենք, հարազատներ, չնայած որ ամերիկան մինչև այսօր մեզ թեր դագավին թրագան ոչ մեկ քաղաքական իմաստով, օրենական իմաստով, իրավունքներու իմաստով ծրագան ոչ մեկ քայլ չէ առած, բայց միևնույնն է, մենք հայերս ոչ ոքի ճշտամին չենք, բայց այսօր պիտի խոսենք մեր իսկական գարձիկը։ Ամերիկան ընդունեց սխալ որոշում այդ սպանությունը կատարելով։ Այդ սպանությունը կարող է տարածաշրջանը տանի համաշխարհային պատերազմի, այդպես բանկոյություն չունի, որ պատերազմ կրնա ցակիլ Ամերիկայի եւ Պարսկաստանի միջեւ, այդպես բանկոյություն չունի։ Աշխարհը, երբ որ Սուրյոթեմ գրվեցավ, Ռուսաստան եւ Չինաստան միջամտեցին, Պարսկաստանը միջամտեց եւ այլ պետություններ։ Իսկ եթե Ամերիկա Պարսկաստան պատերազմն լա, նույն այդ ուժերը պիտի միջամտեն, պիտի չի թողնեն, որ այդ պատերազմը ընթանա իր այդ սահմանափակ ընթացքով։ Ով այսօր շահակրկրված է աշխարհի վրա միջին արևելքի տարածքի մեջ, համաշխարհային պատերազմ հրահրելով, վստահ եմ ոչ Ամերիկան, վստահ եմ Ամերիկան նույնքան ձուղակը ինգած է, ինչպես Պարսկաստանը, որպեսի այդ համաշխարհային պատերազմի կամ այդ մեծ պայթյունի գայծակը առաջանա։
Trump երբ որ եկավ իշխանության, եկավ հետևյալ լոզունքի համար, որ Ամերիկան պիտի դառնա ամերիկացիներու համար, այսինքն այլ աշխարհի ոստիկանը լալե պիտի դաթրի, այդ է քաղաքականությունը Ամերիկայի ներկա, որ գցկտի իրականացնել Թրամփը, ինչպես կպատահի, որ հանկարծ Թրամփը այդ քաղաքականության հակառակ որոշում կգայացնի. Ուրեմն հազիվ 10 օր անց այդ դեպքեն, վերջերս արդեն հստակ եղավ եւ բոլորն իսկ իրենք հերոստացույցերու վրա արձակված են այդ բոլոր իրողությունները, որ թե կոնգրեսը թեմե, թե պաշտպանության նախարարությունը միացյալ նահանգներու թեմեր այդ քայլին եւ ոչ ոք կպաշտպանե Թրամփի այդ որոշումին։ Նաեւ դեղեկացանք, որ այդ որոշումը ոչ թե գայացած է ինչ որ պետական կառույցի մեջ, նույնիսկ սպիտակ դան մեջ չէ գայացած, այլ հանգստադունի մեջ, որտեղ հավաքված էին փուրմ մարդիկ, Թրամփ, արդակին գործոստնախարար, Միացյալ Նահանգներու անվտանգության խորհրդի պետ եւ մի քանի հոգի, բայց հիմնավոր այս երեք անձնավորությունները, որտեղ որոշումը գայացավ այդ գործողության ենթալու, այստեղ շատ մեծ վտանգավոր նախատեպ մնի հարազատներ, ադոր համար մենք հետաքրքրված ենք, մենք կուզենք Ամերիկան լա հզոր պետություն, Ամերիկայի ժողովրդի նկատմամբ իհարկե, որ ամեն բարականերուն մենք ոչ մի բան ունենք իրենց հետ, այսինքն հակասվելու, իսկ իշխանությունները, երբ որ գործեն հակա ամերիկյան շահերուն եւս, մենք սելին ունենք, այդ որոշումը կվերապերի մեզ, մեր տարածաշրջանի մեջ ինչ որ համաշխարհային պատերազմ կհրահրվի, սա մեզ կնպաստե որպես արևմտյան Հայաստանի հայեր, իհարկե թե ոչ, քան որ այդ ռումպերը պիտի ընան նախ մեր գլխում վրա, նախ մեր բնիկ ժողովուրդներուն գլխում վրա, մեր երազները, մեր երազանքները եւ մեր ծրագրերը մեր ինքնիշխանության նկատմամբ պիտի նորեն հետացկվին 100 տարի մի եւս կամ 50 տարի մի եւս, քան որ ոչ ոք գտնա իմանալ, թե ինչով պիտի վերջանա այդ համաշխարհային պատերազմը, կան ուժեր աշխարհի վրա, որոնք ոչ թրոշակ ունեն եւ ոչ սահմաններ, իրենք շահակրկրված են նման պատերազմը դեղի ունենա, որբեսի իրենք ինվեստ ունեն այդ պատերազմի մեջ, եւ այդ պատերազմի ընթացքի վրա աստեցություն փանելով, իրենք շատ լավ գիտեն այդ մեթոդները, իրենք հասնին ինչ որ իրենց պատկերացումին համապատասխան արդյունքներու, հանգեցնեն այդ պատերազմը իրենց համար նպաստավոր ավարդի կամ պայմաններու։ Ոչ Ռուսաստան, ոչ Չինաստան, ոչ Եվրոպա, ոչ Ամերիկա, ոչ Արաբական աշխարհ, ոչ Միջին Արևելք, ոչ Չինաս, ոչ Հնդկաստան, ոչ Աֆրիկա, ոչ ոք շահակրկրված է այսօր այդպիսի համաշխարհային պատերազմը դեղի ունենալու մեջ։ Մենք առաջին մարդիկն ենք, որ պիտի անդրադառնանք հետևյալ գետին, որով ոչ անդրադարձա ոչ տարածաշրջանի պետությունները, ոչ մամուլը եւ ոչ ալ համաշխարհային պետությունները եւ մամուլը։ Որոշումը նման որոշումը, երբ որ կգայացվի երեք անձնավորություններու կողմէ, ուրեմն ցանկացած որոշում կգրնա գայացվիլ այդ երեք անձնավորություններու կողմէ, ներառյալ միջուկային զենք օգտագործել։ Եթե ոչ կոնգրեսը պիտի համացայնի, ոչ պաշտպանության նախարարությունը, ոչ ալ ընդհանուր պետությունը Միացյալ Նահանգներու, մի քանի հոգի, աստված գիտե, որու թելա Թրանկով նման քայլի երթալու որոշում կրնան գայացնել, կրնան նույնիսկ միջուկային զենք օգտագործելու երթան։ Տասնյակ տարիներ արևմուտքը թեմ կգանքնի Կուրիայի, Բարսկաստանի այս այն պետություններում, որ չպետք է միջուկային զենք ունենան, քանի որ տոտալիտար պետություններ են եւ ոչ թե ժողովրդավար պետություններ են։ Ուր է ժողովրդավարությունը Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգները տասնյակ պատերազմներ մղած է տարբեր երկիրներու թեմ ժողովրդավարություն մտցնելու պատրվանքով։ Եվ ինքը գայացնե այնպիսի որոշում, որ ինքը գզրբարդե տոտալիտար պետություններուն, որ իրենք կարող է այդպիսի ինքնակլուխ որոշումներ, չնայած որ արդեն փաստ կար, որ նույնիսկ ինքնավարությամբ
Հիրոշիմա Նագազակիի վրա միակ իրենքն են, որ օգտագործած են, ոչ թե տոտալիտար ռեժիմ ունեցող պետություն օգտագործած է միջուկային։ Սա վտանգավոր իրողություն մնա ընկերներ։ Աշխարհը այսօր հասած է անօրինության ծայրահեղ վիճակին։ Սա հաստարարություն պետք է լինի։ Ինչու չեն անդրադառնար քերզոր պետությունները, ինչու անվտանգության խորհուրդը մագի շտապնից չի գումարեց այս հարցը արձարծելու, որ իմանանք եղբայր աշխարհի ժողովուրդներս, որ ինչպես կգադարվին որոշումները, գնդունվին Միացյալ Նահանգներու բես քեր հզոր պետության մոտ։ Մենք իրավունք ունենք իմանալու, եթե միջուկային պատերազմը լա մեր տարածաշրջանի մեջ, մենք 7-8 սերունդ պիտի վնաս գրենք։ Մենք մնաբերի չի գրնանք ոտքի կանգնել։ Գներեք, մենք չենք միջամտեր քեր հզոր պետություններու ներքին քորձերուն։ Մենք պարզապես կբարձրացնենք մեր մտահոգությունները։ Մենք ապահով չենք գսկար այսօր նման աշխարհի մեջ։ Սա միայն մենք է, որ բարձրացինք այս ցայնը։ Հիմա գիմանակ ինչու մենք պետք չէ, որ մագի մեջ լայնք։ Իմանակ ինչու պետք էր, որ Արևմտյան Հայաստանը բացակայելար քաղաքական դաշտեն միջազգային։ Նույնիսկ որպես դիտորդ մեզ չեն ընդունիր մագի մեջ։ Բայց ես մի ցանկանամ, որ մեր բարեկամ պետությունները, որոնք ներկայացված են մագի մեջ, եւ մանավանդ Հայաստանի Հանրապետությունը, Արևելյան Հայաստանի Հանրապետությունը, պետք է բարձրացնի այս հարցը։ Մարդկային ազգ քաղաքագրթության տարածաշրջանի ժողովուրդները իրավունք ունին, պատասխանատվություն ունին, իրավունքի ավելի պատասխանատու են նման հարցումներ բարձրացնելու, թե չէ։ Կարևոր նյութեր են, միջի կետրոնանամ վրան, պիտի անդրադառնանք այս բոլորին առաջիկա օրերուն, դառնանք մեր այսօրվա նյութին։ Ինչ էր Թուրքիո գեցվածքը այս բարսկական եւ ամերիկյան այս լարվածության խնդրի մեջ։ Թուրքիան հրահրեց Իրանին, որ պատասխանի Ամերիկային։ Այսինքն գուզեր, որ այդ գայծը բայթի եւ Ամերիկա ու Բարսկաստան ինչ որ ամիջական փախումի մեջ մտնեն։ Այսինքն Թուրքիան անգամ եւս փաստեց, որ ինքը այդ թակուն ուժերու, որոնք այսօր շահակրկրված են աշխարի վրա միջին արևելքի տարածքի մեջ, համաշխարային պատերազմ սկսելու ծրագրին ինքը մաս կգազմի։ Եվ այս պետությունը, նման պետություն տարածաշրջանի ապակայի ապական ձևավորելու գործընթացի մեջ չի գրնար մաս գազմել։ Սա պետք է լավ իմանան։ Այսօր Թուրքիո հետ հարաբերություններ ունեցող պետությունները, հարաբերություններ պահպանող պետությունները եւ հարաբերություններ սկսելու ցկտող պետությունները։ Արևմտյան Հայաստանի հայությունը ամեն ինչ պիտի ունենա, որ Թուրքիան տարածաշրջանի ապական ձևավորող գործընթացի մաս չգազմի։ Այսօր ինքնակլուխ աշխատինք, թե համացային ապար աշխատինք, հարազատներ, թե հայեր, թե տարածաշրջանի եւ միջազգային կողմեր, Թուրքիան չի գրնար, մեկ առաքելություն ունի, այդ առաքելությունեն դուրս Թուրքիա գոյություն ունի։ Իսկ ով գցանգանա հաշտություն ունենալ Թուրքիո հետ, որտեղ մեր Արևմտյան Հայաստանի իրավունքները գուրանա եւ մենք դեռ չենք ստացած այդ իրավունքները, զինքը գտնե գամաթե ագամա հագա Արևմտյան Հայաստանի խրամադի շարքին, այդ ճագադի շարքին։ Հիմա օդարը եթե այդպես ունի, հասկանանք, բայց մոդիկ եթե այդպես ունի, չենք հասկանար։ Հիմա գան ինչ որ պայմաններ, վիճակներ, որ գթելաթրե կամ գբարդաթրե, որ մեր հարազատ գոմերը մեկը Թուրքիո հետ ուզե հաշտություն ունել, հասկանանք։ Բայց եկեք այդ հաշտությունը թողնա ճիշտ ծևով։ Գահաշտություն, գահաշտություն։ Մենք ունենք Սևրի խաղաղության հաշտության դաշնակիր,
Տողլա սևրի իման վրա այդ հաշտությունը։ Մենք այնատեն գոմ գլանք, ոչ թե գմտա հոգվինք կամ մտավախություններ ունենանք։ Տողլա սևրի թաշնակրի իման վրա այդ հաշտությունը։ Որբեսի չլա արևմտյան Հայաստանի իրավունքներու հաշվուն վրա։ Արևմտյան Հայաստանն ալ կստանա իր իրավունքները, այդ հաշտությունն ալ տեղի կունենա, եւ տարածաշրջանը գազադվի, կպրգվի նման խանքարիչ կողմեմը, որ այսօրվա ներկա Թուրքիան է։ Հարազատներ, երկար պիտի չի ես այս մասին խոսիմ, ինչ որ պետք էր ասելու ասի, ցեզ դեղեկացնեմ, որ մի քանի օր են, 19 հունվար 2020-ին, Հայաստան բեդության, ոչ արևելյան, ոչ արևմտյան, միջազգային ճանաչում ստանալու Փարիզի վեհաժողովի իհարկե որպես արդյունք 2020-ին, միջազգային ճանաչումը ստացած Հայաստան պետության 100-ամյակն է, հարազատներ։ Շատ ավելի երկար ադոր մասին պիտի խոսիմ, վստահ եմ, որ ոչ մեկ հայկական գոմ այդ միջազգային ճանաչումը ստացած Հայաստան պետության, որը անփեգանելի է, մինչև այսօր ուժի մեջ է, դեր կանգնողը մենք ենք, մինչև մեր քայլը ոչ ոք դեր կանգնեցավ այդ պետության, այդ պետությունը գա, միջազգային օրենքի մեջ քրված է։ Եվ այդ պետությանեն զինք մեկուսացուց եւ խզեց արևելյան Հայաստանը 29 նոյեմբեր 2020-ին միանալով, ներկա սահմաններով միանալով Սովետ Միության։ Չենք մեղադրեր։ Այդ Հայաստան պետության մնացած տարածքները մենք դեր կգանքնենք, եւ ադոր համար այսօր գսենք Հայաստան պետություն արևմտյան Հայաստանի տարածքներում վրա։ Ուրեմն 100-ամյակն է, եղբայրներ, հարազատներ, 5 օր հետո, ադոր համար մենք հատուկ ելույթ պիտի ունենանք, եւ այդ հանգամանքները եւ մանրամասնությունները քիչ մի ավելի ընդլայնված ձևով խոսենք, ոչ միայն նշելու համար, այդ նշելու միջոցառումներ կատարելու գործընթացը մեր գործը չէ։ Մենք ամեն ինչ որ գնենք այնպիսին, որ թարգմանվի գործնական քայլերու։ Մեզ կհետաքրքրի գործնական քայլը, ոչ թե 100-ամյակ դոնելը։ Ուրեմն, մինչ այդ ցեզ ցտեսություն ես կգտնեմ, կմաղթեմ։